Գյուղատնտեսության ոլորտում ներկա իրողությունները անցած տարվա ցուցանիշների տրամաբանական շարունակությունն են։ Արցախի հանրապետության գյուղնախարարը բաց ճակատով հայտարարում է 2017-ը հացահատիկայինների բերքատվության առումով եւս ռեկորդակիր է։ Եթե 2016-ին ցորենի, գարու, հաճարի, հնդկացորենի եւ եգիպտացորենի 150,000 տոննա բերք է հավաքվել, ապա այս տարի միայն ցորենի, գարու եւ հաճարի ցանկատարածություններից է այդ ծավալի բերքը ստացվել։ Դեռևս մոտ 15,000 տոննայի չափով կանխատեսվում է բերք, որովհետև մենք 2700-ից 3000 հեկտար եգիպտացորենի ցանքեր ունենք, ինչը նշանակում է, որ հացահատիկի ընդհանուր բերքը առնվազն 10%-ով կգերազանցի 2016-ի ցուցանիշները։ Նույն եգիպտացորենի եւ գարնանացան մյուս մշակաբույսերի աճեցման առումով էլ է տարին աննախադեպ։ Գարնանացանի տարածքները կրկնապատկվել են հասնելով 15000 հեկտարի։ Մենք վերջապես լուրջ փոփոխություն մտցրեցինք այս ոլորտում եւ մեր ցանկատարությունների 20%-ը զբաղեցրած են գարնանացան մշակաբույսերով։ Ոռոգման համակարգում ինչ որտեղ հեղափոխական քայլերը եւս անհետևանք չմնացին։ Չտեսնված բան է, 2 օրից օգոստոս է, բայց միայն Խաչենի ջրամբարներում ունենք մոտ 10 միլիոն խորանարդ մետր ջուր։ Ոչ մի օր մեր ջրօգտագործողները ջրի խնդիր չեն ունեցել։ Եվ դա այն դեպքում, երբ աշխատում ենք հիմնականում Սովետ Միությունից ժառանգած ոռոգման համակարգերով։ Չնայած պետք է նշել, որ այստեղ էլ սայլը տեղից հաջողվել է շարժել։ Ջրարփի հողատարածքներից 120 հեկտարը ավելի քիչ ծախսատար, ավելի շատ արդյունավետ կաթիլային եղանակով է ոռոգվում։ Նորագույն տեխնոլոգիաների ներդրումը նաև պետական աջակցության ծրագրի շրջանակներում կշարունակվի, հավաստիացրեց նախարար Մխոյանը։ Այս տարի մոտ 200 հեկտար պետք է ասենք միայն մեր կաթիլային ոռոգման համակարգերով զինված այգիները։ Պատահական չէ, որ գյուղոլորտի թիվ 1 պատասխանատուն շեշտը դնում է հատկապես այգեգործության վրա։ Պտղաբուծությունը նա դեռևս մի քանի տարի առաջ է համարել Արցախի գյուղատնտեսության ապագան։ Այսօր էլ նույն կարծիքին է, առավել եւս, որ արկա փորձը լավատեսություն է երաշխավորում։ Այսօրվա դրությամբ գյուղատնտեսության այս ճյուղի առաջատարները Արցախում խաղողն ու նորն է։ Սակայն այս պտղատեսակները իրենց հատկացված տարածքների ծավալների առումով առաջիկա տարիներին տեղերը կփոխեն։ Եթե նռենու այգիներն այսօր զբաղեցնում են 1000-ից 1200 հեկտար, ապա առաջիկա 10 տարում այդ ցուցանիշը կհատի 5000 հեկտարի սահմանը։ Թագավոր մրգի պահանջարկը դրսում շատ մեծ է, բերքատվության մակարդակն էլ ըստ այդմ նաև շահութաբերությունը խաղողից մի քանի անգամ բարձր է։ Նախարարը շրջանցեց նաև անասնաբուծության թեման, այն համարելով ագրարային հռչակված երկրի տնտեսության անկյունակարերից մեկը։ Այս ճյուղում ուրախալի լուրերից մեկն այն է, որ տոհմային ցուլեր արդեն տեղերում են արտադրվում եւ պետական աջակցությամբ տրամադրվում անասնապահին։ Մթերատվության բարձրացմանն ուղղված եւս մեկ քայլն էր որակյալ կերի ապահովումն է։ Բարձրացվեց նաև կարկուտի հասցրած վնասների եւ դրանց փոխհատուցման մասին հարցը։ Բնական այս աղետից 5-ից 6000 հեկտար հողատարածք գրեթե 50%-ով տուժվել են։ Պետությունը անմիջապես օգնության ձեռք մեկնեց այդ հողատերերին։ Սոս եւ Մաշկալաշեն համայնքների տուժած օգտագործողներին մենք անմիջապես մի քանի օրվա ընթացքում կազմակերպեցինք աջակցություն եւ յուրաքանչյուր շնչին տրամադրեցինք հավի ճտեր, բայց դա դեռ չի նշանակում, որ դրանով սահմանափակվել է։ Հացահատիկային մշակաբույսերի մասով տուժած օգտագործողներին անհատույց տրամադրելու ենք բարձրակարգ սերմացում։ Աջակցության իրենց բաժինը կստանան նաև տուժված այգեգործներն ու բանջարաբոստանային կուլտուրաներ մշակողները, վստահեցրեց նախարարը։ Այս համատեքստում արդիական է հակակարկտային համակարգի արդյունավետության հարցը։ Որ այդ կայանները արդյունավետ են, Արամ Մխոյանը չի կասկածում, բայց որ դրանք 100%-անոց երաշխիք չեն, եւս փաստ է։ Կարկտաբեր հզոր ամպերի դեմն առնելու գործում դեռևս անզոր ենք։ Շատ ավելի ապով կլինենք, երբ դա լինի 2 շերտով։ Խոսվեց նաև տարվա այս շրջանին հատուկ ամենաաշխույժ քննարկման նյութերից հացահատիկի գնի մասին։ Հայտնի է, որ երկրի ներսում տարբեր նպատակներով սպառվում է մինչև 60000 տոննա հացահատիկ։ Մյուս մասը արտահանվում է, որի միայն 20%-ն է գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի խողովակներով իրականացվում։ Մնացածը ֆերմերներն են կազմակերպում։ Գներն էլ դեռ հաջողվում է կայուն պահել։ 1 կիլոգրամ ցորենի դիմաց 100, իսկ գարու 90 դրամ։ Ամռան սկզբին արդեն Ռուսաստանից Հայաստանի Հանրապետություն ներկրվեց շատ էժան գնով հատիկ, կարողացանք պահել այս թիվը, աստիճանաբար աճող բերքատվության ցուցանիշների հետ համեմատած այս թվերը ձեռնտու են, դեռ մեր օգտագործողները տնտեսապես նպաստավոր վիճակում են։ Նախարարը չմոռացավ եւս մեկ անգամ նշել, որ ընթացիկ հեկտարից միջինը 25.6 ցենտներ բերքատվության ցուցանիշը կախարդական փայտիկի արածը չէ, այլ ամենօրյա գրագետ աշխատանքի արդյունք։ Ագրոկանոններին հավատարիմ մնալը մեծապես ազդել է նաեւ նույն բերքի որակի վրա։ Ովքեր որ ճիշտ են մշակել, որակը շատ բարձր է։ Ընդդեմ միջև 30 եւ ավել ուրեմն սոսնձանյութ։
Այս եւ մյուս բոլոր հաջողությունները հանրագումարի են բերված շուտով ընդունվելիք գյուղատնտեսության զարգացման հայեցակարգի համար, որը ուղենիշ ձեռնարկ կլինի ոլորտի ամենատարբեր ճյուղերով հետաքրքրվողների համար։ Ունեցածով չեն սահմանափակվի։ Վերջին տարիներին Արցախյան հողին անծանոթ կամ արդեն մոռացված 15 նոր մշակաբույս է տեղայնացվել։ Նորություններ կլինեն նաև այգեգործությունում։ Նուշի կողքին մի քանի տարուց նաև ձիթապտուղ կաճ է Արցախում։ Այդ հեռանկարը տեսանելի է նախարարության դահլիճի պատի պաստառի վրա։ Արամ Մխոյանը խոստովանում է, ձիթենու այգի հիմնելը նրա երազանքն է։ Որոշ փակագծեր է բացում, արդեն կան հաջողված փորձեր։ Համոզված է տարիներ հետո նրան այգիները իրենց ծավալներով կզիջեն ձիթապտղի այգիներին։ Արցախի հողօգտագործողի համար բացելով առաջընթացի նոր հեռանկար։